Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ուղղակի կցանկանայի առիթն օգտագործել ու խոսել նոր լուծումների մասին իրավաբանական անձանց գրանցման պետական ռեգիստրի հետ կապված։ Արդեն ամիսներ է, որ անհատ ձեռնարկատերերը կարողանում են գրանցումը իրականացնել օնլայն տարբերակով, ընդ որում օնլայն տարբերակով այս պահի դրությամբ նրանք ազատվում են պետական տուրքի վճարման պարտականությունից, ի տարբերություն այն դեպքի, երբ այցելում են ռեգիստր փաստացի գրանցումը իրականացնելու։ Առաջիկա 2 ամսվա ընթացքում մենք ամբողջությամբ կապահովենք, որպեսզի այլ կազմակերպաիրավական ձև ունեցող իրավաբանական անձանց գրանցումը եւս լինի օնլայն հարթակի միջոցով, սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունների մասին է խոսքը, համատիրությունների մասին է խոսքը եւ նաեւ այլ կազմակերպաիրավական տեսք ունեցող անձանց մասին է խոսքը, եւ քննարկումները շարունակվում են նաեւ բաժնետիրական ընկերությունների գրանցումները նույն եղանակով իրականացնելու հետ կապված մեր Կենտրոնական բանկի գործընկերների հետ։ Կարծում եմ, առաջիկայում փոխգործելիության համապատասխան լուծումներ կունենանք, որպեսզի մեր հարթակը կարողանա սպասարկի բոլոր իրավաբանական անձանց օնլայն գրանցումները։ Այսքանը, խոսքը 2 ամսվա մասին է մաքսիմում, 2 ամիս հետո բոլոր հնարավորությունները կլինեն, որպեսզի գրանցումները լինեն օնլայն հարթակի միջոցով։